տղեք դուխով մինչև վերջ հաղթելու ենք։ Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները ծանր մարտեր են մղում հարավային ուղությամբ։ Պաշտպանության բանակն այդ հատվածում այսօր ծանր մարտեր է մղում ադրբեջանական զինուժի դեմ, ասել է Վարան Պողոսյանը։ Արցախի նախագահի մամուլի խոսնակը նշել է, որ Արցախի հյուսիսային հատվածում հակառակորդը 1 սանտիմետր առաջ չի կարողացել շարժվել։ Հակառակը ադրբեջանի զինված ուժերին հասցվել է կենթանի ուժի և զինտեխնիկայի բավականին մեծ կորուստներ։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը հաղորդում է, հյուսիսային թևում հակառակորդը կիրառում է ավիացիա և հրետանի։ Հարավային ուղությամբ ինտենսիվ ծանր մարտերը շարունակվում են։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները ձեռնարկում են համապատասխան միջոցներ հակառակորդի հարձակումը կասեցնելու համար։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը հայտարարել է, որ անհրաժեշտ է անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները։ Նա խոսել է մոսկովյան հրադադարի դրա չիրականանալու մասին, միաժամանակ նշելով, որ Ռուսաստանն աշխատում է Հայաստանի ու Ադրբեջանի հետ հրադադարի հաստատման վերահսկողական մեխանիզմների շուրջ և ակնկալում է, որ շուտով այդ մեխանիզմը կներդրվի։ Ինչի վրա է կառուցված Լավրովի հույսը կամ ակնկալիքը պարզ չէ, որովհետև փաստացի արդեն երկրորդ անգամ կատարվում է հրադադարի փորձ, այս անգամ Ֆրանսիայի նախաձեռնությամբ, բայց ապարդյուն։ Մյուս կողմից ակնհայտ է, թե ինչու ապարդյուն, որովհետև փորձում են պայմանավորվել մեկի հետ, որը վաղուց արդեն ընդամենը մյուսի, Էդողանի ձեռքի խաղալիքն է, պատերազմի գործիքը։ Հետևաբար տրամաբանությունը հուշում է, որ կամ պետք է այդ մեկը փոխվի և Էրդողանը Բաքվում զրկվի իր գործիքից, կամ պետք է հրադադարին ուղված ժանքերը ուղվի Էրդողանին։ Իհարկե, մյուս կողմից հենց դա է նաև Էրդողանի նպատակը, որպեսզի խոսեն իր հետ։ Այսինքն, եթե խոսեն իր հետ հրադադարի մասին, ապա բնական է, որ սկսելու է գործընթաց, երբ խոսելու են իր հետ ամեն ինչի մասին, և հենց դա է եղել ահաբեկչական պատերազմի սանձազերծման ամբողջ նպատակը։ Այդ դեպքում ստացվում է փակուղի, բացառել պետք չէ, որ փորձի արվում խորացնել այդ փակուղին, հարց կարող է առաջանալ, թե ինչու։ Բանն այն է, որ իրավիճակը, ինչպես տեսնում ենք, փակուղային է հենց սկզբից, և մեծ հաշվով հենց դա է նաև թույլ տվել սկսել պատերազմ, համարձակություն և հանդգնություն տվել Թուրքիային սկսել այդ պատերազմը։ Ըստ այդմ, եթե փակուղին թույլ է տվել սկսել այդ պատերազմը, ընդ որում խոսքը լոգ բանակցային փակուղի կոչվածի մասին չէ, այլ ռեգիոնալ աշխարհաքաղաքական հարաբերությունների փակուղու մասին ընդհանրապես, ապա պատերազմի ավարտին հնարավոր է մոտենալ թերևս փակուղին իր գագաթնակետին մոտեցնելու միջոցով։ Ակնառու է, որ քաղաքական նոր ու համարձակ որոշումները շրջադարձային որոշումները կարող են ծնվել միայն այդ դեպքում, հասունանալ միայն այդ դեպքում, ինչպես օրինակ Արցախի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչումը կամ անջատում հանուն փրկության տրամաբանության գեներացիան։ Համենայն դեպս ակնառու է, որ արկա միջավայրային տրամաբանության պայմաններում այդ օրակարգը դեռ ունի քաղաքական հասունացման անհրաժեշտություն, իսկ առանց այդ օրինակ քաղաքական շրջադարձային լուծումների հնարավոր չի լինելու ազդել պատերազմի վրա և սթափեցնել նրանց։ Հանրահայտ դերասան Ջորջ Քլունին անդրադարձել է Արցախի դեմ ադրբեջանա-թուրքական ռազմական ագրեսիային։ Անսովոր ժամանակներ են, հատկապես Հայաստանի ժողովրդի համար։ Մենք հույս ունենք և աղոթում ենք, որ հնարավորինս արագ և շուտ հաստատվի խաղաղություն։ Դա ամենագլխավորն է, ինչի մասին մտածում ենք։ Հաջորդի վաղմը կարույց և շատ կարևոր տեղեկություններ, բաց մի թողեք այս կարևոր ինֆորմացիան, պինդ եղեք։ ԱՄՆ նախագահի ընտրության համար պայքարող Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ հայերը նախանձելի ոգի ունեն, լավ գործարար են և ոգով իրենց հայրենիքի հետ են անմնացորդ։ «Կաշխատենք որոշակի ուղություններով», ասել է Թրամփը ի պատասխան հայկական բողոքի ակցիաների, որոնց ականատես է եղել Կալիֆոռնիայում։ Մի քանի օր առաջ էլ ԱՄՆ պետք արտուղար Պոմպեոներ հույս հայտնել, որ հայերը կկարողանան պաշտպանվել ադրբեջանական գրոհներից, հայտնելով նաև, որ Թուրքիան է աջակցում այդ գրոհներին։ Ինչ են դրանք, Թրամփի և ավելի վաղ էլ Պոմպեոյի հայտարարությունները։ Դրանք քաղաքական անհամարժեքության վկայություններ են։ Մեսիջներ են, թե հայեր, դուք ձեր գլխի ճարը տեսեք, թե Վաշինգտոնը իսկապես աշխատում է ինչ-որ ուղություններով, ինչպես հայտնել է Թրամփը, բայց արդյունավետ լինելու համար շատ կարևոր է համարում, որ հայերը իրենց ուժով կարողանան շարունակել դիմադրությունը։ Բայց այստեղ առաջանում է թերևս էական հարցը. ինչպիսին է հայ-ամերիկյան քաղաքական կոմունիկացիան այդ պատերազմական շրջանում, առնվազն հասկանալի լինելու համար, թե ինչ են պարունակում այդ հայտարարություններն իրենց տողատակում, որովհետև հանրությունը գուցե կարող է մնալ ենթադրությունների անգամ շատ դեպքերում գուշակությունների մակարդակում, սակայն այդպիսին չի կարող և չպետք է լինի ռազմաքաղաքական մակարդակը։
Այդ մակարդակում ամերիկյան ազդակները պետք է լինեն հասկանալի, դրանց տողատակը պետք է լինի շատ հստակ։ Եվ ըստ այդմ կարևոր է, թե ինչպիսին է քաղաքական կոմունիկացիան Երևանի և Վաշինգտոնի միջև։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեռևս պատերազմի առաջին շաբաթվա ընթացքում իր հարցազրույցներից մեկում նշել էր, որ կա հայ-ամերիկյան ինտենսիվ շփում։ Օրերս հայտնի դարձավ, որ նախապատրաստվում է Հայաստանի արտգործնախարարի այցը Միացյալ Նահանգներ, որը սպասվում է առաջիկա օրերին։ Այդ այցի առիթը ռազմավարական երկխոսության ձևաչափով երկրորդ փուլի հանդիպումների եզրափակիչ մասը առկա էր վաղուց, պատերազմից առաջ, սակայն հասկանալի է, որ պատերազմը մտցնում է արդեն բոլորովին նոր բովանդակություն և օրակարգ։ Ըստ այդմ այցը ստանում է բազմակի կարևորություն։ Այդ համատեքստում նաև մնացականյան Պոմպեո ձևաչափը, որն ակնկալվում է այցի համատեքստում։ Անկասկած է, որ Միացյալ Նահանգները հետխորհրդային Կովկասում անվտանգության համակարգը և հավասարակշռությունն ապահովելու գործում առանցքային դերակատար է, ինչը էլ ավելի է զգալի հենց այժմ, երբ ակնհայտ է, որ Ռուսաստանը մի շարք խնդիրների բերումով ունի հավակնոտ Թուրքիային զսպելու ներուժի շոշափելի անկում։ Թուրքիայի գործոնը անշուշտ հետևանք է Ռուսաստան ԱՄՆ Թուրքիա եռանկյունում ծավալված հակասական իրողությունների և շահերի բախման, սակայն ակնառու է նաև, որ Հայաստանն ու Արցախն են եղել այդ եռանկյունում և հիմա փաստացի սեղմված են այդ շահերի բախման կիզակետում։ Հայաստանի խնդիրն է Միացյալ Նահանգներին համոզիչ բացատրել, որ այդ կիզակետում Հայաստանն ունի իր շահերը և անվտանգային էքզիստենցիալ և անգամ քաղաքակրթական խնդիրները։ Ի վերջո ԱՄՆ նախագահ Թրամփն ինքն էր 2017 թվականի ապրիլի 24-ին հայերի ցեղասպանության տարելիցի մասին ուղերձում նշել Օսմանյան Թուրքիայում հայկական քաղաքակրթության մասին, դրա դեմ ուղված եղեռնագործության մասին։ Այժմ Էրդողանը շարունակում է կամ փորձում է շարունակել նույնը հայկական քաղաքակրթության դեմ, որը հայ ժողովուրդը փորձում է կերտել իր ինքնիշխան պետականության տարածքում։ Այդ պետականությունը մենք մի շարք իրողությունների և գործոնների բերումով ստիպված ենք կառուցել աշխարհաքաղաքական բարձ շահերի հորձանուտում, գտնելով այդ շահերի բախման պայմաններում մեկ կետում դրանց համադրման մեր բանաձևը։ 13 կուսակցությունները դավաճանական քայլ արեցին ու իրենք իրենց հայտարարեցին։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ՀԱԿ վարչության անդամ Վարդան Մալխասյանը։ Պարոն Մալխասյան, 13 կուսակցություն արձանագրելով պատերազմի մարտահրավերներն ու համախմբման անհրաժեշտությունը, կոչ են արել ստեղծել օպերատիվ շտաբ, դրանում ներառել բոլոր նախկին նախագահներին, վարչապետներին, պաշտպանության նախարարներին։ Ըստ նրանց, շտաբը պետք է ունենա որոշում ներկայացնելու իրավասություն։ Ինչպես եք գնահատում այս առաջարկությունը, Մալխասյան? 13 թիվը շատ սիմվոլիկ է նաև իրենց է բնութագրում։ Աստղաբաններն ասում են 12 թիվն աստվածային նշանակություն ունի, բայց երբ արեգակնային համակարգում հայտնվում է 13-րդը, խաթարում է ամբողջ համակարգի հարմոնիան։ 13 թիվը չար թիվ են համարում, հիմա այս թիվն էլ պատահական չի ստացվել, այնտեղ նույնիսկ կուսակցություն էլ չկա, նրանք ոչ վարկանիշ ունեն, ոչ էլ ժողովրդի վստահությունն են վայելում։ Հերթով եթե նայես, բոլորը խայտարակված կուսակցություններ են, ոչ մեկը վարկանիշ չունի։ Դրանք արդարադատության նախարարությունում ձևակերպվել են որպես կուսակցություն, որպեսզի բոլոր առիթների ժամանակ քաղաքական առևտրի գնան այս կամ այն ուժերի հետ։ Հիմա այդ մերժված ուժերը տեսել են, որ երկիրը պատերազմի մեջ է։ Կորոնավիրուսը շատանում է, փոխանակ օգնեն երկրի օրինական ընտրված իշխանություններին, որոնք բավականին մեծ վստահություն են վայելում, անընդհատ ուզում են թշնամու ջրաղացին ջուր լցնեն։ Ես նախորդ ելույթներիս մեջ ասել եմ, որ կան ուժեր, որոնք իրենց գործողություններով նպաստում են արտաքին թշնամուն։ Եթե նպաստում են արտաքին թշնամիներին, ուրեմն նրանք ներքին թշնամիներն են, այլ բացատրություն չկա։ Պաշտոն են ուզում, նախկինում երկիրը ոտից գլուխ կողոպտել են, համը մնացել է բերաններում։ Հիմա նորից իշխանություն են ուզում, որ շարունակեն իրենց նախկին թալանչիական գործը, բայց չգիտեն, որ ժողովուրդն այլևս իմաստուն է դարձել։ Առաջվանը չէ, սա խայտառակ մի իրադարձություն է։ Մանր մունր խուժան կուսակցությունները հասկացանք, բայց դաշնակցությունն ինչպես է մտել այդ խաղի մեջ, ու մի բան էլ ինքն է վերցրել ղեկը։ Իբր ավանդական կուսակցություն է, համահայկական կառույց ունի, բայց եկել ու մտել է շատ խուժան ու վտանգավոր խաղի մեջ։ Պատերազմից հետո այս խնդրին դեռ շատ կանդրադառնան, շատ
ուժերն առաջարկել են, ես էլ եմ առաջարկում։ Այդ կուսակցություններին որպես դավադիր ուժեր պետք է արգելել գործել։ Արդարադատության նախարարությունը պետք է արգելի նրանց գործունեությունը, ժողովուրդն էլ խստագույնս դատապարտի։ Նրանք ղեկավարվում են մի կենտրոնից, որը միլիարդին հասնող գումարներ է ծախսում այս ամենի վրա՝ Հանձինս Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի։ Այդ մարդ կուսակցությունները $1,000 արժեն, $1,000 տուր, ինչ թղթի տակ ասես կստորագրեն։ Այդ կենտրոններն են վտանգավոր, նրանք ներքին քողարկված թուրքեր են։ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ մեզ հաջողվեց երկիրը մաքրել թուրքերից, բայց թրքանման հայերից մենք այն ժամանակ երկիրը չկարողացանք մաքրել։ Արդեն 1/4 դար նրանք որդի նման երկիրը ներսից ուտում են, անհրաժեշտ է նրանց ժամ առաջ արմատախիլ անել և շատ կոպիտ ու խիստ միջոցներով, որովհետև պատերազմական իրավիճակներում օրինական ընտրված իշխանություններին նրանք ուզում են սադրանքների ենթարկել։ Երբ մարդկանց մեջ շրջում եմ, ինչ որ մարդիկ լուրեր են տարածում, թե իբր Փաշինյանի իշխանությունները սորոսական են, ամեն ինչ ծախել են, սրանք պարակտչի գործողություններ են անում, մտածեցին պատերազմը հարմար առիթ է զոհեր կան, զոհերի հարազատները կդժգոհեն իշխանություններից, մենք էլ առիթն օգտագործենք թիկունքից հարված տանք։ Ու հենց դրանով էլ զբաղված են, նման ցեց են տարածում ժողովրդի մեջ։ Հիմա էլ ասում են, նրանք անկարող են երկիրը ղեկավարել։ Մենք պետք է գանք երկիր ղեկավարենք։ Պատերազմական վիճակում Փաշինյանը չի հասցնում նրանց անդրադառնալ, բայց ժամանակին ասում էին՝ «Կուլակաթափ արեք սրանց, գողոնը հետ բերենք, նրանց թալանած փողերը թող հետ բերեն բանակ»։ Բանակն ավելի ուժեղանապ։ Եթե դրանք Հայաստանի ու Արցախի ընտրված իշխանություններին մեղադրում են, ամեն ինչ ծախելու մեջ, ոնց է այս փոքր երկիրը դիմակայում ՆԱՏՕ-ի անդամ հզոր պետության, Ադրբեջանի նման նավթային հզոր պոտենցիալ ունեցող պետությանն ու ահաբեկիչների ոհմակին։ Դրանք 20,000-ից ավել զոհ են տվել, բա որ մենք թույլ ու վախկոտ ենք, ոնց ենք այդ դաժան ոսոխին ջարդուփ շուր անում։ Ես խստագույնս դատապարտում եմ այդ կուսակցությունների գործունեությունն ու ասում՝ պատերազմական իրավիճակում նրանք հայ ժողովրդի հանդեպ շատ մեծ դավաճանական քայլ են թույլ տվել, որի համար պետք է արժանանան հայ ժողովրդի անարգանքին։ Հարց. Ստացվում է, ունենք մի իրավիճակ, երբ պատերազմի ժամանակ Հայաստանի իշխանությունները ստիպված են նաև ներքին թշնամու դեմ կռիվ տալ։ Մալխասյան. Այո, ուղակի կամ անուղակի ձևով նրանք աջակցում են մեր դեմ կռվող թշնամուն։ Հաղթելու համար պետք է խուճապը հաղթահարել ու հավատալ հաղթանակին։ Իսկ նրանք ուզում են, որ ժողովուրդը ոչ թե վախ հաղթահարի, այլ սարսափ մտնի ժողովրդի մեջ։ Եթե սարսափ ես մտցնում ժողովրդի մեջ, ուրեմն դու ամեն ինչով օժանդակում ես արտաքին թշնամիներին։ Հետն էլ ազգային գաղափարներից են խոսում, ազգայնական երգեր են երգում։ Դաշնակցությունը ոնց է գնացել այդ սրիկաքայլին։ Իրենք իրենց խայտառակեցին ու բացահայտեցին, որ երբեք չեն կարողանա ձեռք բերել հայ ժողովրդի վստահությունը։ Էական չէ, թե որ հիմքով կճանաչի աշխարհն Արցախի իրավունքը։ Լրագիրը եմի զրուցակիցն է քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության անդամ Գարեգին Միսկարյանը։ Հարց. Ինչպես եք գնահատում արտախորհրդարանական կուսակցությունների հայտարարությունը, որով նրանք պահանջում են հրատապ կարգով ստեղծել ռազմաքաղաքական հարցերի օպերատիվ կառավարման շտաբ։ Ըստ էության, իր խորքում սա ինչ նպատակ է հետապնդում։ Միսկարյան. Նպատակը, կարծում եմ, պարզ է՝ դիվիդենդներ շահել, հողնախապատ տրաստել հաղթանակից հետո ապապետական ուժերի վերակենդանացման համար։ Ցավոք սրտի, մենք հերթական անգամ ականատեսնենք լինում հայրենասիրական կոչերի տակ ներքին ուժերը պարակտելու գործին։ Լավն այն է, որ այդ հայտարարությունը միացած ուժերից մի մասին ընդհանրապես ուժ կոչել հնարավոր չէ։ Դրանք անց կուսակցություններ են, իսկ նրանք, որոնք իրենցից ինչ-որ ուժ են ներկայացնում, այդ կուսակցությունների իրական հայրենասեր անդամները այսպես թե այնպես լծված են Հայաստանի պաշտպանության, Հայաստանի փրկության գործին, թե առաջնագծում, թե թիկունքում։ Հարց. Շատերը նշում են, որ միջազգային ճնշումը Ադրբեջանի ու Թուրքիայի նկատմամբ ուժգնանում է, և հնարավոր է դիվանագիտական ճնշումները փոխարինվեն նաև ավելի խիստ ճնշումներով, որը կստիպի դադարեցնել ռազմական գործողությունները։ Սա իրատեսական մոտեցում է։ Կարող է միջազգային հանրությունը կանգնեցնել պատերազմը, և եթե այո, ապա ինչպես։ Միսկարյան. Ցանկացած դեպքում մենք պիտի մեր հույսը դնենք մեզ վրա։ Դա վստահ եմ, բոլորս ենք գիտակցում։ Իսկ ինչ վերաբերում է միջազգային հանրությանը, ապա այո, ես քիչ հավանական, բայց այնուամենայնիվ հնարավոր եմ համարում միջազգային կառույցների գեոպոլիտիկ կենտրոնների ճնշումների տակ Թուրքիայի հետ քայլը։ Կարծում եմ, միջազգային հանրության մոտ արդեն կասկած չի հարուցում այն, որ Թուրքիան լուրջ վտանգ է հանդիսանում տարածաշրջանում խաղաղության և կայունության համար։ Իզուր չէ, որ այսօր քննվում է Թուրքիային ՆԱՏՕ-ից հեռացնելու հարցը։ Հարց.
ԱՄՆ պետք արտուղար Պոմպեոյի հայտարարությունը, որտեղ նա հույս էր հայտնել, որ հայերը կդիմանան Ադրբեջանի գործողություններին, հակասական արձագանքների է արժանացել։ Մի մասը սա համարում է հեգնանք Հայաստանի հասցեին, մյուս մասը այն հայամետ հայտարարություն է համարում, քանի որ նա հստակ նշել է Ադրբեջանի ագրեսոր լինելն ու դատապարտել Թուրքիայի ներգրավվածությունը։ Դուք ինչպես եք գնահատում Պոմպեոյի հայտարարությունը։ Միսկարյան, ինչ խոսք դիվանագիտական հարթության մեջ կարևոր են նման հայտարարությունները, դիրքավորումները, բայց պետք է հասկանալ, որ Հայաստանը որպես պատերազմող կողմ չի կարող բավարարված լինել իր նկատմամբ անհամաչափ զենք և կենդանի ուժ օգտագործող ահաբեկչական խմբավորումների ներգրավվածությամբ ամբողջ ճակատով պատերազմ սկսած երկրի նկատմամբ ԱՄՆ-ի նման գերտերության բարձրաստիճան պաշտոնյայի հայտարարությունը, որտեղ նա հույս է հայտնում, որպես սեփական գոյության իրավունքը պաշտպանող ժողովուրդ մեզ ավելի գործուն աջակցության քայլեր են անհրաժեշտ, և ինչքան էլ հայտարարությունը հայանպաստ լիներ, հանրային դժգոհությունը արդարացի էր։ Հարց. Վերջին շրջանում պաշտոնական Երևանն առաջ է քաշում անջատում հանուն փրկության սկզբունքը, կոչանելով միջազգային հանրությանը ճանաչել Արցախի անկախությունը, որքանով է հավանական, որ միջազգային հանրությունը կամ առանձին կշիռ ունեցող պետություններ ճանաչեն Արցախը։ Միսկարյան. Իրականում պիտի լինի ճանաչում հանուն փրկության, որովհետև փաստ է այլևս, որ Արցախը անջատված է և այսօր ոչ թե անջատվելու խնդիր է լուծում, այլ պատերազմով պաշտպանում է գոյության իրավունքը։ Մեծ հաշվով էական չի, թե որ հիմքով կճանաչի աշխարհն Արցախի ապրելու իրավունքը, ազգերի ինքնորոշման, թե ճանաչում հանուն փրկության սկզբունքով։ Կարևոր է, որ միջազգային հանրությունը հասկանա, որ այստեղ ոչ թե տարածքների խնդիր է ու տարածքային ամբողջականության հարց է, այլ իրապես այդ տարածքում ապրող ժողովրդի գոյության իրավունքը պաշտպանելու խնդիր է։ Կարծում եմ, այս պատերազմում աշխարհին ապացուցվեց վերոնշյալը։